çıkarmış tesef. Մասնակիցները առայժմ լավ են տրամադրված միմյանց նկատմամբ և մտերմիկ զրուցում։ Սակայն ընդամենը մի քանի րոպե հետո նրանք կբաժանվեն երկու հակառակորդ ճամբարների՝ կարմիրների և սևերի։ Կարմիրների թիմը բաղկացած կլինի 6 շարքային կարմիր խաղացողներից և նրանց առաջնորդող շերիֆից, իսկ սևերի թիմը ավելի սակավաթիվ է, ընդամենը 3 սև խաղացող, որոնցից մեկը նրանց պարագլուխն է, Դոնը։ Խաղավարում է Արթուր Սարգսյանը։ Դե ինչ, բարի երեկո, Տիկնակ եւ Պարոնայք, ուրախ եմ ձեզ ողջունել Կարմիր Թեսև հեռուստակումբի խաղին։ Բոլորդ գիտեք խաղի կանոնները, մաղթում եմ հետաքրքիր խաղ, սկսենք։ Գիշեր։ Առաջին գիշերվա ընթացքում բոլորը ստանում են մեկական խաղակարդ, որի վրա նշված է, թե ինչ դերում է հանդես գալու ամեն մեկը։ Խաղակարտերը 4 տեսակի են։ Համար 1. Շերիֆ, ով կարմիների թիմի ղեկավարն է և սկսած երկու գիշերվանից սևերին գտնելու նպատակով, յուրաքանչյուր գիշեր իրավունք ունի ստուգելու ցանկացած խաղացողի, պարզելու նրա իրական դեմքը։ Համար 2. Շարքային կարմիր խաղացող։ Համար 3. Համար 3. Սև խաղացող։ Շնորհակալություն, համար 4, խնդրեմ։ Համար 4, կարմիր խաղացող։ Շնորհակալություն, համար 5։ Համար 5, Դոն, ով սևերի ղեկավարն է և սկսած երկրորդ գիշերվանից, շերիֆին գտնելու նպատակով յուրաքանչյուր գիշեր իրավունք ունի ստուգելու կարմիր խաղացողներից որևէ մեկին։ Համար 6, կարմիր խաղացող։ Շնորհակալություն, համար 7։ Համար 7, կրկին կարմիր խաղացող։ Շնորհակալություն, համար 8։ Համար 8, կարմիրների թիմի հերթական անդամը։ Շնորհակալություն, համար 9։ Համար 9, սև խաղացող։ Շնորհակալություն, և համար 10։ Համար 10-ը, կարմիրների թիմի հերթական ներկայացուցիչը։ Շնորհակալություն, արտանում են սևերը։ Սա առաջին և վերջին գիշերն է, երբ սև խաղացողները միասին բացում են աչքերը, ծանոթանում իրար հետ, վարողի հետ և որոշում կարմիրներին վերացնելու մարտավարությունը։ Խաղի կանոնները խախտելու դեպքում վարողը խաղացողներին նկատողություն է հայտարարում։ Երրորդ նկատողությունից հետո տվյալ խաղացողը մեկ շրջանի ընթացքում զրկվում է ձայնի իրավունքից։ Չորրորդ նկատողությունից հետո խաղացողը հեռացվում է խաղից։ Խաղն ավարտվում է այն դեպքում, երբ խաղից հեռացված են լինում բոլոր 3 սևերը, այդ դեպքում խաղում հաղթում են կարմիրները, կամ երբ սևերի և կարմիրների քանակը հավասարվում է, այդ դեպքում հաղթում են սևերը։ Խաղի վարողը հայտարարում է այս կամ այն թիմի հաղթանակի մասին և նշում սևերի համարները։ Հակում են սևերի աչքերը։ Առավոտ։ Բոլորը արթնանում են և խաղի առաջին օրվա քննարկումը սկսում է համար 1-ը, խնդրեմ։ Ողջունում եմ բոլորին, ես համար առաջինն եմ, միակ բանը, որ կարող եմ ասել, երևի եթե բախտս բերի ողջ մնամ մինչև մյուս պատույտը, այդ ժամանակ կսկսի խոսալ համար 2-ը և ես վերջինը կլնեմ, կլսեմ բոլորի կարծիքները, բայց քանի որ ոչ ման չեմ լսել, բացի նրանից, որ կարմիր եմ, ոչ ման չեմ կարող ասել։ Այդքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, համար 2 խնդրեմ։ Հավատացի համար 1-ին, չնայած կար հումորի մեջ, այսինքն ոչ թե հումորի, այլ ինչ-որ մի բան, որը մասին չպետք է մտածել ավելի ճիշտ։ Ես հավատում եմ համար 1-ին, ես կարմիր խաղացող եմ։ Չեմ սիրում ես այդ խաղերը, որ իրար նայում են ու ասում են, բայց երբեմն այն չի լինում, այսինքն չսիրելով պիտի ասեմ, նայում եմ քեզ ու հավատում եմ։
Առավել եմս հավատում եմ, ուզում եմ, որ դու էլն եմ ձև, չմտացես, որ ես ինչ-որ բաներ եմ անում, հավատում եմ, ուզում սխալում եմ. Շրակ համար երկու ձեր ժամանակը սպարվեց, համար երեք խնդրեմ. Ես երկրորդ համարին եմ հավատում, առաջի համարի գույնը ես չեմ կարող ասել, ես խաղում եմ երկրորդ համարի հետ, համարում եմ ձեզ Կարմիր խաղացող, առաջինի գույնի մասին չգիտեմ, չեմ կարող ձեր հետ համաձայնվել, որտեղ իմ կարծիքով առաջինը, որից Կարմիր ճար չասեց, կամ այնպիսի բան չասեց, որ ես հավատամ և ընդունեմ իրան Կարմիր խաղացող, բայց դուք ասեցիք իմ համար, ես խաղում եմ երկրորդ համարի հետ, ես Կարմիր խաղացող եմ, առաջարկում եմ Կարմիրին հավատալուց Կարմիրը, այսքանը շնորհակալություն, համար 4 խնդրեմ. Երեք հոգի մարդ կա, ում հետ խաղալու եմ, Սև լինեն, Կարմիր լինեն, մեկը համար 10-ն է, համար 2-ն է, մի կոլեկտիվից են, ու շախմատի օլիմպիական չեմպիոնն է, կողքից իրանց հետ խաղալու եմ, չնայած տարբերակ առաջի սև ֆիգուրներով ու տարբերակ երկրորդ սպիտակ չէ, հիմա Կարմիրը մի քիչ ավելի բարդ է, թե ավելի լուրջ առաջինին համաձայն է, որ առաջինը ասացի մեջ ոչ մի նենց ինչ-որ արտասովոր բան չկար, որ իրան կարելի էր միանգամից ասել ինքը Կարմիրը ու վերջ, հա, քաշվում մի կողմ, դապես կողմ չեմ, այս առաջի կրուգից միանգամից մարդուն Կարմիրացնել ու քաշվում մի կողքի, թող կասկածում են, ոչ մի բան չի խանգարում, համար 3-ի խոսքն այն դուր եկել, որովհետև այդ կասկածի տարի իր խոսքի մեջ կար, այդքան բան, ես Կարմիր եմ, շնորհակալություն. Համար 5 խնդրեմ. Ինչ հերաբերում է համար մեկին իսկապես շատ դժվար է առաջին խոսել է և շատ չեմ ուզում անադառնամ համար մեկին, հուշում եմ երկրորդ շրջանի վերջում, երբ որ եզրափակելու է, ինչ-որ արդեն բավականին ասելու բանք ունենա, ես էլ կուզենայի խաղայի շատ համար 10-ի հետ, քանի որ իր խաղը շատ է դուրս գալի, հուշում եմ, որ դու Կարմիր խաղացող եք, այդ դեպքում հաճույքով կխաղամ, կհամագործակցեմ և իհարկե համար 8-ի հետ որոշ անգամ խաղում եմ, միշտ սխալվում եմ, հույսում եմ ես անգամ ճիշտ եմ, ինչ վերաբերում է խաղին, համար 2-ը, որ ասում է հայացքներով չեմ սիրում խաղալ, բայց կխաղամ, ճիշտ ասած ես էլ չեմ սիրում, մանավանդ առաջի ցերեկը ինչ վերաբերում է, ում նայում եմ բոլորը ասած Կարմիր ջպերես նստած են, մի քիչ դժվար է համոզել, դեռևս իմ համար համար 3-ը լավ խոսած և համար 4-ը, բայց ոչ ավելին, համար 6 խնդրեմ. Ես եթե որպես Կարմիր խաղացող խաղամ 6 հոգու հետ, ոչ թե 3-ի, ոնց որ դուք, եթե ես լինեի ասել, ես կխաղայի 3 հոգու հետ, իսկ քանի որ ես Կարմիր եմ, ես կխաղամ շատերի հետ, այսինքն Կարմիրների հետ, այդքան էլ դուրս չեկավ ձեր խոսքը, որովհետև չեմպիոն աշխատում եւ այլն եւ այլն, չէ, ես ուրիշ բան եմ ասում, ինքը չեմպիոն է, ոչ մեկ չի կասկածում դրա, այսինքն այդ պոզիցիան էլի, որ 3 հոգու հետ, այդքան էլ դուրս չեկավ ճիշտ ասած, շնորհակալություն. Շնորհակալություն, համար 7 խնդրեմ. Մեծ խնդրանք մեր այսպես ասած շերիֆին, անպայման թող ստուգի 6 համարին, մեզ ասի, որ Կարմիրը հանգիստ նստենք էլի մեր համար, եթե Սևա, ու կիչ անանգստանանք այդ պահով, բայց հիմա հասկանում ես համար 6, դու անենց ես խոսում, որ բոլոր Կարմիրների մոտ դու առաջացնում ես, ինչ են ասում այդ խոսքը, խուճապ, այդ պատճառով, մեծն խնդրանք այդ գլխակավոր մարդուն, որը մուրմուն շտուկը սենց ատամներում պապուխի վեցի անում, ստուգել 6 համարին, որպես մենք հանգիստ լինենք, իմանալով նա Կարմիր է, թե Սև, դեռևս առաջի 2-րդ, 3-րդ, 5-րդ համարի մասին ոչ մի բան չեմ կարող ասել, որովհետև նրանք ինձ հեռու են նստած, իսկ համար 6-ը ահա այն կողքին է և խուճապի է մատնվել. Շնորհակալություն, համար 7 ձեր ժամանակը սպառվեց, շնորհակալություն, համար 8 խնդրեմ. Ինչ ասեմ, իմ կարծիքով խոսացածների մեջ ամենաշատ խուճապի մատնված էր համար 7-ը, որովհետև ես մինչև այդ ոչ մի խուճապ չեմ զգացել, ես Կարմիր խաղացող եմ, շատ ուրախ եմ, որովհետև շատ վախենում էի, որ 8 համար կարող եմ սև լինել, բայց Կարմիր եմ ու շատ ուրախ եմ, ասեմ ում խոսքը ինձ այդքան էլ դուր չեկավ, համար 4-ի, որ ասում ես խաղում եմ 10-ի հետ, 2-ի հետ և 5-ի հետ, որոնք մի կոլեկտիվ ենք, այսինքն մենք բոլորս հիմա մի կոլեկտիվ ենք, դա արգումենտ չէր այս խաղի դեպքում, այսինքն դուք ուրիշ ոչինչ չունեիք ասելու, թույլ Կարմիր խոսք, ինձ դա կասկածելի թվաց, Զարան համար 3-ը կարող է լինել այս ձևով, սև խաղացող, կուզենայի ասենք ստուգում լինել 3-4-ի մեջ, որովհետև Զարան լինելով փաստաբան շատ դեպքերում ցենց շատ համոզիչ է, շնորհակալություն, համարում ձեր ժամանակը սպառվեց, համար 9 խնդրեմ. Իմանալով համար 7-ի խաղը, ոնց ասեմ, այնակ հիմա կային խաղեր, որի ժամանակ ինքը նորից շոու էր անում, իսկ այս շոուն ինքը մի քիչ, ոնց ասեմ, իմ համար կարմրական շոու չէր ամենայն դեպքում, ինձ թվում է, որ Սևերը ավելի շատ այս կողմն են,
քո խոսքը այդքան դուրս չեկա, որովհետև դու զառային կասկածեցիր, 7-ի խոսքը դուրս չեկա, համար 6-ը, որը որ ասումա, որ ես քրոնիկ կարմիր եմ, նու էդ էլ այդքան իմ դուրը չեկա։ 10 մարկյան։ Կիմը չկլսենք, համենայն դեպս 6, 7, 8, 3-ն էլ իմ համար խոսացել են շատ վատ։ Այնակ իրանք ավելի շատ թեմաներ ունեին խոսալու, խոսացին վատ, ընդեղ որ թեմա այդքան չկար, ուղղակի էմոցիոնալ ես ավելի հավատում եմ։ Շնորհակալություն համար 9-ը, համար 10 խնդրեմ։ Ես չհավատացի համար 3-ին մի պատճառով։ Եկ համար 2-րդը շատ վատ խոսեց, այնտեղ խոսք չկար։ Ինքը նայեց ինչ-որ մարդկյուր, ասեց, ես կուզեի, որ դու կարմիր լինեի և այլն, ինչ-որ անհասկանալի խոսացում։ Եվ համար 2-ը ասում, ես հավատում եմ համար 2-ին, համար 2-ը կարմիր խաղացող, համար 2-ը հաստատ կարմիր խաղացող։ Տենց բանկավասի մարդ, որ գիշերը բացել աչքերը, ու տեսա, որ Լուիզան համար 2-ը նստած է փակ աչքերը։ Հիմա նայ, քո ասածը, 8-ը չի հավատում 7-ին, 7-ը չի հավատում 6-ին։ Հա, այնտեղ պետք է լինի 2 ած սև, ավել չէ։ Եվ 7-ը ընկնում արանքում, ինքը լինում է կարմիր։ Իմ համար 7, 8, 6 և 3 համարներ առաջի խոսալով։ 3, 6, 8, երկը շատ լավ խոսեց, բայց իրա 2-ին կարմրացնելը անիմաստ էր։ Շնորհակալություն, համար 10 ձեր ժամանակը սպառվեց, և այսպես գիշեր։ Այս գիշեր սևերը խաղից հեռացրեցին համար 7-ին, ով շարքային կարմիր խաղացող էր։ Դոնը շերիֆին գտնելու նպատակով ստուգեց համար 10-ին, որը շերիֆը չէր։ Շերիֆը իր հերթին սև խաղացող գտնելու նպատակով ստուգեց համար 2-ին, որը կարմիր խաղացող էր։ Առավոտ։ Բարի առավոտ, ոչ բոլորի համար, կոնկրետ համար 7։ Առաջ անգամ առաջորը ինձ գնդակահարեցին, վախենալով, որ կա մեկը, որ կարող է նրանց ջրի երես հանել։ Չգիտեմ, ինձ շատ դժվար է, ու ես միշտ զարմացել եմ այն մարդկանց, ովքեր որ առաջորը սպանվելուց հետո աչքերը բացում են, խելո-խելո դեմքերով փորձում են անալիզ անեն, դա անհնարին է։ Ես միայն կարող եմ մաղթել հաջողություն կարմիր թիմին, որովհետև բնականաբար ես կարմիր խաղացող եմ, և շերիֆին իրեն հաջողություն մաղթում, որպեսզի նա ճիշտ ստուգումներ կատարի, իսկ մենք հարգելի հետևենք, թե ով էր ճիշտ, ով էր սխալ։ Ստեսություն ձեզ։ Շնորհակալություն համար 7-ին, խաղի համար, շնորհակալություն բարի մաղթանքների համար, համար 7-ը լքում է մեզ, և երկրորդ օրը քննարկումը սկսում է համար 2-րդը, խնդրեմ։ Ափսոսում եմ, որովհետև իսկապես թե կուզեց տեսողական մակարդակով համար 7-ին հավատում է, ու գտնում է, որ ինքը շատ պետական կարմիր կարող է լինել։ Համար 9-ը կարծեմ ասեց, որ ըստ իրա սևերը այդ կողմն են։ Ես ուզում չի համաձայնել քո հետ, որովհետև կարծում եմ, որ այդտեղ կարմիրներն ավելի շատ են, քան այդտեղ կարմիրներ եմ ես տեսնում։ Ես հավատում եմ 6-ին, ես ուզում եմ հավատալ համար 10-ին, չէ նայած, ասենք խաղի առանցքային առումով 7-ին, այս դեպքում ալոգիկ բանով չէ հավատում, 7-ը գնաց մի խոսքով, համար 3-ին խնդրում եմ ասել արեք, սպառվեց, շնորհակալություն, համար 3 խնդրեմ։ Դենց սև անվանեցիր, բայց ես կարմիր խաղացող եմ, և դա քրոնիկ 10 համարի մտավախությունն է, այսպես ասեմ։ Ես կարմիր խաղացող եմ, ես խաղում, եթե ցանկանում եք, իմ հետ խաղացեք, եթե չեք ցանկանում, դա ձեր գործն է։ Ես անցած շրջանի վիճակով ամենակիչ հավատացի 8-րդ համարին, որովհետև դուք նշեցիք ստուգման համար, համարը առաջարկեցիք 3-րդի և 4-րդի ստուգումը, բայց չպատճառաբանեցիք ինչու 4-րդին և ինչու 3-րդին։ Տասվարկյան։ Դուք ասցիք այնտեղ ըստից պետքի ստուգում կատարվի, երրորդի մասին առհասարակ բան չասեցիք, և առաջի համարը նույնպես մնում է կասկածելի, այո։ Շնորհակալություն, համար 3 ձեր ժամանակը սպառվեց, համար 4 խնդրեմ։ Հիմա տարօրինակ բան եմ ասելու, նախ ասեմ, որ այս խաղի մեջ ինձանից բացի կամ մի հատ 100% անոնց կարմիր, այդ համար 10-ն է, իր այդ խաղը, որտեղ լոգիկայով լրիվ ամեն ինչով կիսում է։ Համար 7-ը որ գնաց, իմ համար սպասելի էր, ասեմ չի, որտեղ համար 8-ը իմ համար սև է, համար 6-ը նույն համար է սև իմ համար, ու տարօրինակ բան եմ ասելու, որտեղ համար 5-ի մասին ոչ մի չի խոսացել, բայց համար 5-ը իմ համար սև է։
ասեմ քի որտեղ իր խոսքը ճիրիս չուրս գլաժումներ ճիրիս չուր այսինքն ինքը փորձում է ոչ մի ուշադրություն իր վրա չբևերեր ոչ մի բանի վրա չկենտրոնանար շատ թեթև շատ հանգիստ ինչ որ բաների մեջ խոսար այդ դրանով ինքին դուրը չի եկել ես նու 90%-ով համոզված եմ որ համար ինքը խաղում է այս պարտիայում սև ֆիգուրներով ես դնում եմ իր տեխնատիկությունը ընդունեք համար 6-5-ի տեխնատիկ ընդունված է բավական շնորհակալություն համար ինքը խնդրեմ նախ խոսքս ուղեմ համար 2-ին որ դուք ասացիք ես համոզված եմ գրեթե որ համար 3-ը սև է բայց չդրեցիք համար 3-ի կանդիդատուրան դա ես չեմ կարող հասկանալ ու ընդունել արդեն երկրորդ ցերեկն է արդեն ժամանակն է ինչ որ կարմիրներում ինչ որ գործողություններ լուրջ անենք եթե դուք կարմիր եք ու գտել եք ձեր կարծիքով սև խաղացողին չդնել իր տեխնատությունը ես չեմ կարող հասկանալ դրանով ուղղակի սևանում եք խնդրում եմ ընդունել համար 3-ի կանդիդատուրան ինչ վերաբերվում է համար 4-ին որ ասաց սլիշկում զգլաժումի խոսացինք ես ուղղակի փորձում եի արձանագրել ինչև ինչ խոսացած մարդիկ ինչ են ասել ինչ վերաբերում է ինձանց հետո ոչ մի բան չեմ ասել ուղղակի ասել եմ կուզենայի 10 եւ 8-ի հետ խաղալ այդքան բան ես 10 վարկյան ուղղակի չեմ արդարանում ուղղակի ասում եմ ես ինչու այդպես խոսեցի ես կշարունակեմ համար 9-ը որ ասում ա 8-ը կամ 6-ը կամ 7-ը միանցից երկուսը սևեր 7-ը միանշանակ գնա շնորհակալություն համար 5 մեր ժամանակը սխարվեց համար 6 խնդրեմ ինձ համար շատ համոզիչ էր համար 2-ի խոսքը ես հավատում եմ համար 2-ին եւ մտածում եմ հակառակը եթե ինքը չդրեց համար 3-ի կանդիդատուրան ես մեծ հաճույքով կդնեմ չի կարելի խաղից անել համար 2-ին ակնհայտ կարմիր խաղացող որտեղ ինքը ոչ մի սևական բան չարեց ոչ մի սև բան չարեց ես կդնեմ համար 3-ի կանդիդատուրան խնդրում եմ ընդունեք ընդունված եմ բացատրեմ ինչու Եթե կարմիր խաղացող ես դու զարար համար 3-ի նվազում եթե դու կարմիր խաղացող ես առաջի գիշերը չի առաջի անգամ չի կարելի ասել ես խաղում եմ այս մարդու հետ դեռ ոչ մի բան դու չգիտես ասիկան երկրորդ խաղացողն է դու միանգամից որոշում ես որ սա կարմիր խաղացող է եւ խաղում ես իր հետ 10 վարկյան իմ համար դա կարմիր խոտ չէ որտեղ եթե ես կարմիր խաղացող եմ իսկ ես կարմիր խաղացող եմ ես շատ ուրախալի մի հատ կնայեմ միչեւ ես դա կարողանամ արտասանել շնորհակալություն համար 6 ձեր ժամանակը սպառվեց համար 8 խնդրեմ ես համաձայն եմ համար 6-ի հետ կարող եմ ասել նաեւ ինչի համար 2-ի համար կարմիրը նաեւ որովհետեւ այդքան պրիմիտիվ քայլ ինքը չեր անի ասել համար 7-ին կարծիքով էմոցիոնալն տեսկով կարմիրը իմանալով որ համար 7-ը գնալու է այսինքն ինքը իր վրա ուշադրություն չեր գրավի համար 7-ի թեմայով իսկ համար 3-ին նորից ուզում եմ հիշացնեմ որ ես բացատրել եմ համար 4-ին ինչի եմ ուզել ստուգել քեզ էլ որովհետև ասել եմ որ Զարան այսենց կարող է լինի սև լինելով փաստաբան ուզեց այսինքն ես այդ ամեն ինչը բացատրել եմ դու ասում ես դու ոչի մասին ես խոսացել ոչ 4-ի 4-ին էլ ասեցի որ իր հավաքած թիմը ինքը ոչ թե խաղային թիմ հավաքեց այլ կոլեկտիվ իրենց ասենք ուրիշ թեմայով թիմ հավաքվեց հիմա արդեն իր թիմը կոտրվեց ինք համար 5-ին չի հավատում ինձ չգիտեմ ինչի թվում է այս շրջանում ես համարում եմ երևի դուք կարմիր եք բայց 5-ն էլ ես կարմիր եմ տեսնում 6-ին եմ ես կարմիր տեսնում 2-ին ինձ համար 3 9-ը շատ հասկացել է շերիֆը փնտրում համար 9-ն ես շեֆ չեմ փնտրում պրոստե իմ համար խաղը մի քիչ փոխվեց էս գրուպ առաջինը 7-ի գնալով խաղը մի քիչ փոխվեց, որովհետև լրիվ իմ ցսած մտածածը, իմ համար որ ճիշտ ու ասեմ, ամենակասկածելին հենց իմինը 7-ն էր, ոչ թե 6-ը 8-ը։ Շուշանիկը համար 6-ը շատ լավ խոսաց, 3-ի դեմ 3-ը վատ խոսաց, այսինքն իմ մոտ ինչ որ բաներ սկսեցին փոխվել։ Ընդունեք համար 1-ի տեխնատիկությունը, թող լինի ինքը վերջին նախոսում։ Կլսեմ Կիմիչին, որին որ ես այդքան էլ արդեն սկսեցի չհավատալ, որովհետև ինձ սկսեցին թվալ 6-ը 8-ը ավելի կարմիր։ Դրա համար լսենք 10-ին 1-ին։ Շնորհակալություն, համար 10 խնդրեմ։ Դու սկսեցին ինձ չհավատալ, որ դու 0-ին չհավատում, որին դեռ դու չես հավատում, հա։ 6-ի մասին ես ոչինչ բան չասեց, ասաց 7-ը անգնում առանք, ուրեմն կարմիր է։ Ոնց է քեստում համար 5-ը, որի տեխնատիկությունը դրել է համար 4-ը։ Նույնիսկ չի փոսում 4-ին համոզի, որ ինքը կարմիր է, որ իր դեմ չքվարկի։ Եվ դնում է երկրորդի տեխնատիկությունը, որը ակնհայտ կարմիր է, ով է դրանից դու համար 5-ը։ Եթե նույնիսկ ինքը կարմիր խաղացող է, կարմիր տվին, դեն սխալ խաղացող կարմիր, խաղացող պետք չի։ Տիրանջան համար 5։ Դրա քո տեխնատիկությունը համար 4-ը։ Դու դրա մասին ոչ մի բան չես ասում եւ քո սաղ ժամանակը խոսում ես դրա մասին, որ երկրորդը սև խաղացող է։
Որեմ ինչ եմ առաջարկում։ Դասվարկյան։ Շրիխ պետք է ստուգի կամ մեկին կամ իննին, և մենք խաղակարում ենք, ուտեղ երեք իմ համար սևա, հինգ իմ համար սևա, և միած սև պետք է նստած լինա այս երեք համարներին։ Եթե մեկը դու սակալի կարմիր, ինը սևանում եմ համար, ուտեղ ես ոչ մի բան չասեցի, լա։ Շնորհակալություն համար 10, ձեր ժամանակը սպառնեմ։ Համար 1 խնդրեմ։ Ինձ համար ակնհայտ դարով ինչի համար 5-ը սև խաղացող, որովհետև համար 5-ը ոչ մի բան չասեց, ու համար 5-ի ոչ մի բան չասացի հիման վրա, 5 վերցնելը նրա կվերկել է 2 համարի դեմ, աբսուրդ էր։ Այսինքն ինքը խոսած լրիվ ուրիշ թեմայից, հետո ինքը վերկեց 2-ի դեմ, որը լրիվ ուրիշ թեմա էր։ Նույնիսկ եթե ինքը կարողա կվերկել յուրաքանչյուրի դեմ։ Համար 5-ը, եթե սև խաղացող է, ես մտածում եմ, որ համար 5-ը սև խաղացող է, դա նշանակում է, որ համար 8-ն էլ է սև խաղացող, որ ասեց, ես մոտավորապես չեմ մտածում, որ 5-ն է, սև 5-ը կարմիր է, բայց նաև կարմիր է 2-ը, որ 5-ը հաստատ գիտի, որ կարմիր է, բայց նաև կարմիր է 4-ը, որ 5-ը հաստատ գիտի, այսինքն 1 սև փրկելով, 2 հատ էլ կարմիր, իրան գումարում է, որպեսզի ինքը կարմիր։ Համար 5, համար 5-ի դեմ եթե քվեարկեք, խաղամ ձեզ հետ։ Այդքան։ Շնորհակալություն։ Եվ այսպես Տիգնակ եւ Պարոնայք, մենք 4 տեխնացում։ Դրանք են համար 5-ը, համար 2-ը, համար 3-ը եւ համար 1-ը։ Կրկնում եմ. 5, 2, 3, 1։ Եվ այսպես ով է կող, որ խաղը լքի համար 5-ը։ Շնորհակալություն։ 5 ձայն։ Ով է կող, որ խաղը լքի համար 2-ը։ Շնորհակալություն։ Ոչ մի ձայն։ Ով է կողմ, որ խաղը լքի համար 3-ը։ Շնորհակալություն, 2 ձայն։ Եվ ով է կողմ, որ խաղը լքի համար 1-ը։ Հետևաբար 2 ձայն։ Եվ այսպես համար 5 դուք հավաքեցիք 5 ձայն։ Նախասեմ, որ ասում եք համար 5-ը ընդհանրապես չարդարացավ, 4-ը դրեց իրականջի դատուրն եւ այլն։ Ես նախ ասացի, արդարացա, ինչքանով որ կարողացա, չգիտեմ, եթե ձեզ դա չհամոզեց, ավելի վատ ձեզ համար, որովհետեւ կարմիր խաղացող կորցրեցիք։ Ես արդարացա ինքանով, որ ասացի, այսինքն դուք որ հիշեք բոլորը դել քիչ։ Ես ուղղակի չեմ ուզում ասեմ, որովհետեւ մի քիչ ձեր սխալ խաղից ճղայնացա։ Ուրեմն ուշադրություն դարձրեք, ով ինձ հանեց խաղից, համար 10-ը, համար 4-ը, համար 6-ը ու համար 1-ը, եթե չեմ սխալվում։ Դասվարկյան։ 4-6, ինչ ասեմ։ Շնորհակալություն, համար 5-ի խաղի համար, համար 5-ը լքում է մեզ, և մեզ մոտ գիշեր։ Այս գիշեր սևերը խաղից հեռացրեցին համար 2-ին, որը շարքային կարմիր խաղացող էր։ Դոնը ոչ մեկին չստուգեց, քանի որ արդեն խաղի մեջ չէր։ Շերիֆը ստուգեց համար 3-ին և գտավ սև խաղացողի։ Առավոտ։ Բարի առավոտ, Տիկնայք և Պարոնայք։ Այս անգամ էլ նա բարի չէր համար 2-ի համար։ Ես ուզում եմ, որ խաղը կարմիրները կրեն, իսկ եթե ես ուզում եմ, մի բան է ստացվում։ Ես շարունակում եմ կասկածել, շերիփ չեմ, բան չեմ, կա զգացողություն, կա խոսքի կիքսեր, որը որ միայն չեմ կարա բացատրեմ, այսինքն կարող եմ բացատրել, բայց հիմա դրա վրա չեմ ուզում ժամանակ փետրել, դրա վրա դրամադրել համար 3-ին ես շարունակում եմ չհավատալ։ Դասվարկյան։ Մի վատ բանատեղի ունենում, բայց ես նաև չեմ հավատում համար 1-ին։ Ինձ համար հետևալն է 6, կարմիր խաղացող, 4-ին չեմ կարողանում ես, երեխեք ձայներին ուշադրություն դարձեք, համար 5-ին, որին ընդունենք X խաղացի, չգիտենք իրա գույնը, համար 5-ի դեմ ձեռք են դրել, 1, 2, 10, 6, 5, 4. Շնորհակալություն, համար 2 ձեր ժամանակը սպարվեց, ձեր ժամանակը սպարվեց, շնորհակալություն, խաղի համար, համար 2-ը հեռանում է մեզանից, և այսօրվա քննարկումները սկսում է համար 3-ը, խնդրեմ։ Ես կարմիր խաղացող եմ,
ես եմ գտնում, որ շերիֆի խաղա, ես կարմիր խաղացող եմ, եթե դուք կարմիր եք, բոլոր ձեզ են դիմում, դրա համար ես էլ եմ ձեզ դիմում, չնայած դուք ինձ չեք հավատում, բայց ես չեմ համարում, որ ամբողջ սեղանը սխալվում է ձեր մեջ, թե բոլորը ձեզ անվանում են կարմիր, ուրեմն կարմիր, ես կասկածում եմ 8-րդ համարին, ես կասկածում եմ 9-րդ համարին, որոնք քվեարկել են իմ դեմ, ես 5-ի դեմ քվեարկելու որևիցե խնդիր չունի, ես համարում եմ նույնպես, որ 6-ը կարա կարմիր խաղացող լինի, և նույնպես դիմում եմ իրան, այսինքն իմ համար կարմիրները, որոնք որ ինձ չեն հավատում, դա 10-րդ համարն է եւ 6-րդ համարն է, ընդունեք 8-րդ համարի տեկնացությունը, ես գտնում եմ, որ 9-րդ համարի տեկնացությունը նույնպես պետք է դրված լինի, եւ պետք է ստուգման ենթակա առաջի համարը, իմ համար 3 դեր ժամանակը սպառվեց, համար 4 խնդրեմ, 3-ը խոսում է այն լոգիկայի մեջ, որը որ իմ մոդելն է, այսինքն ես այս բանը բացի նրանից, որ ինքը առաջի երկրորդ գրուպ միգուցե կարող է ինչ-որ լավ բաներ, այսինքն ասեմ ինչ-որ սևական բաներ թեթև եղել, հիմա ասենք ինքը իմ համար իմ լոգիկայի մեջ է խաղում, դրանով ինքը իմ համար կարմրում է, լոգիկայից դուրս խաղում են համար 8, համար 9-ը, համար 5-ի մասին ինչ եք խոսացել դուք, ընդհանրապես կարմրացրել եք, չէ՞ դուք համար 5-ը, չէ՞, հիմա 8-ի տեխնացիան համաձայնեմ, ես դրում եմ նաև 9-ի տեխնացիությունը, ընդունեք համարի 9-ի տեխնացիությունը, թող համարի 9-ն էլ լինի, իմ համար պրինցիպի sense ասեմ, եթե ես խաղից գոնե մի քիչ ինչ-որ բան հասկանում եմ, ասենք ես ունեմ մի թիմ, որը համար 1, համար 10, ես ու 70%-ով արդեն համար 3, համար 6-ը մի քիչ ինչ-որ սխալ բան է սկզբում արած, բայց ըստ էության քննարկությունն էլ արա, ճիշտ ընդ ես ոնց որ իմ լոգիկա ձևանած թիմն է արել, այսինքն հիմք չունեմ ես իրանը չհավատալու, շնորհակալություն, համար 6 խնդրեմ. Համար 4-ը արդեն իմ համար երկրորդ կրուգն է, որ կարմիր եք, ես ներողություն եմ խնդրում կասկածների համար, որովհետև սկզբան այդ խոսքը, որ դուք ասացիք, այդ երեքի պարագայում դա էր ինձ համար մի փոքր խնդիր, երեքին ուզում եմ հավատալ, բայց չեմ հավատում, գուցե եւ ինքը կարմիր է, բայց ինձ թվում է կարող է ինքը լոգիկայով խաղը, այնպես է, հիմա որպես սև ինքը շատ կարող է հետաքրքիր ձևով կառուցի կարմիրի ստրատեգիան վերցնի եւ կառուցի այդ խաղը, դրա համար ես չեմ կարող լարժեք ասել, որ նա կարմիր է, ինքը ինձ համար դեռ կասկածելի է, ես չեմ կարող լիատվովին ասել, համաձայն եմ ձեր դրված կանդիդատուրաների հետ, ինձ թվում է շերիֆը արդեն ստուգել է որոշ մարդկանց եւ մենք արդեն կիմանանք երկրորդ կրուգից նա կարի, շնորհակալություն, համար 8 խնդրեմ. Շուշանիկ, զարմացնում եք ինձ, որովհետև այս խաղում, այս շրջանում գնացել է մի մարդ, դուք շերիֆ եք, եթե դուք շերիֆ չեք, դուք դրել եք շերիֆաբար համար 5-ի թեկնածությունը, ու հիմա շերիֆը պետք է բացվի, որովհետև եթե դուք շերիֆ չեք, ոչ ոք վստահ չի, եթե 5-ը գնացել է սև, թե կարմիր, այսինքն խաղի շուրջ կարող է լինի 3 սև, ու մենք կարող ենք պարտվենք, ընդունենք համար 3-ի թեկնածությունը, իսկ ես այդքան պրիմիտիվ չեմ, որ եթե ես մտածում եմ իր հետ սև եմ, ես այդ 5 ձայնի դեպքում իմ ձեռքս առանձին դնեի համար 3-ի, ես կմիանայի ձեզ հետ, կհանեի համար 5-ին, որպեսզի կասկածներ չառաջացնեմ, ես վստահ չեմ, որ համար 5-ը սև է գնացել, ուզում եմ, որ շերիֆը բացվի, եթե շերիֆը հիմա չբացվի, մենք կպարտվենք, քանի որ խաղի շուրջ կարող է լինի 3 սև, ու դուք ուզում եք հանեք 8, որը կարմիր խաղացող է, եւ 9-ը, որին ես կարծում եմ, որ կարմիր խաղացող է, շնորհակալություն, համար 8 ձեր ժամանակը սպառվեց, համար 9-ը խնդրեմ. Գիսում եմ համար 8-ի խոսքերը, որովհետեւ առաջի կրուգում ասել նրա մասին, որ ես կուզենամ խաղալ 2-ի 10-ի եւ 5-ի հետ, ի մյուս կրուգ դնել շատ ժոստքի համար 5-ի տեխնացիոնը, հետո իրան հանել 6-ը ձայնով, դա եւ նո 5 ձայնով, թող 5 ձայն լինի, ու չլինել շերիֆ, դու չեք կարա լինեք, որովհետեւ դրել եք իմ տեխնացիոնը, դե առավել եւս ընդունեք համար 4-ի տեխնացիոնը, Գիմոս ջան, եթե դու կարմիր խաղացող ես, հարցնեմ մի բան, եթե 3-ը կարմիր խաղացողա, ոնց կարա այդքան ձայն 5-ի դեմ գնա ու 3-ի դեմ ձայն չգնա, գնա մենակ իմ կարմիր ու աննայի կարմիր ձայները, ոնց ատենց լինում, համար 10 խնդրեմ. Ռավ ջան, ցավը դա բանը դրանում է, որ համար 5-ը իրան սևին նման պահեց, ոչ թե ինչքան ձայն գնաց, ինչքան չգնաց, չգիտեմ, ինքը իրա սևին նման պահեց, եթե 4-ը դու մայր տեխնասում, թո փոխակի շուր գասի դսի 4-ը, եթե դու կարմիր ես, ես երեմ կարմիր, կամ մտածի, որ դու սև ես, որ դու մեզ ենք տեխնասում, ինքը վերսնա դու մայր երկրորդիկ տեխնասում, որ մյուս գիշերը սպավում է, ես կարմիր եմ, ես կվարկեր եմ 5-ի դեմ, լույսը կարմիր է, կվարկեր եմ 5-ի դեմ, շուշան կարմիր է, նետը զարան սև է, ում հետ է նա սև, իմ հետ, չգիտես, ես իմ այնն եմ անելու, ինը սև խաղացողը, ինը չեմ հավատում, եթե առաջին ստուգել է շերիֆը,
ինքը շիֆը չի ուզում բացվի, թող չբացվի, եթե ինքը համոզված է, որ 5 գնացել է սև։ Հա, եթե ինքը համոզված է, որ 5 գնացել է սև, պետք է չբացվի։ Շնորհակալություն, համար 10։ Ես եմ շրիֆը, քեզ դու գրեմ դու սև ես։ Շնորհակալություն, համար 10, համար 1 խնդրեմ։ Եկեք սենց անենք։ Համար 3 դուք դրեցիք 8-ի տեխնացությունը, հա՞։ Փորձեմ ձեր հետ էլ խաղալ համար 8-ի, 8-ի տեխնացությունը դրեց համար 3-ը։ 3-ին, հա։ Փորձեմ համար 8-ի հետ էլ խաղալ, ուրեմն, որտեղ չեմ հավատում համար 3-ին, կան մարդիկ, ովքեր չեն հավատում համար 3-ին։ Կան մարդիկ, այսինքն մենք մեծամասնություն ենք, ովքեր չեն հավատում համար 3-ին, որովհետև ես ձեզ հետ եմ։ Դուք, ես ոնց որ տեսնում եմ, հավատում եք համար 3-ին, ինքը ինչ որ բան ասեց, որը փոփոխեց ձեր մեջ ոչ որոշ բաներ, հա։ Դրա համար եկեք հիմա համար 3-ի տեխնացիոնը դրվաշի դրեք, համար 3-ին ենք անում, հա, մենք կարելի ասել, որ այդ խոսակցությունից, որը ես տարա, շերիֆը ես եմ։ Համար 3-ը սև խաղացող։ Շնորհակալություն, համար 1, եւ այսպես ունենք 4 տեխնացու, գնանք եւ բանենք, դրանք են 8-ը, 9-ը, 3-ը եւ 4-ը։ Կրկնում եմ, 8, 9, 3, 4։ Ո՞վ է գողում, որ խաղը լքի համար 8-ը։ Շնորհակալություն, ոչ մի ձայն։ Ո՞վ է գողում, որ խաղը լքի համար 9-ը։ Շնորհակալություն, մեկ ձայն։ Ո՞վ է գողում, որ խաղը լքի համար 3-ը։ Շնորհակալություն, 6 ձայն։ Եվ ո՞վ է գողում, որ խաղը լքի համար 4-ը, հետևաբար ոչ մի ձայն։ Համար 3, դուք հավաքեցիք 6 ձայն։ Դե հիմա միա համուր պետք է գրակենք համար առաջինին։ Համար առաջինին, իմ կարծիքով։ Դալշե մնում է նահագին մարդիկ կասկածելի այնու ամենայնիվ ես գտնում եմ։ Այսքանը։ Շնորհակալություն, համար 3-ին խաղի համար, համար 3-ը լքում եմ ես։ Եվ մեզ մոտ գիշեր։ Այս գիշեր միակ սև խաղացողը խաղից հեռացրեց համար 1-ին, ով խաղի շերիֆն էր։ Դոնը խաղի մեջ չէր եւ բնականաբար ոչ մեկին չստուգեց։ Շերիֆը ստուգեց համար 10-ին եւ գտավ ոչ թե սև, այլ կարմիր խաղացող։ Արավոտ։ Բարի արավոտ։ Ուզեի ասել, սակայն իմ հարևան, համար 1, ձեզ հեռացրեցին խաղից։ Առաջին գիշեր ստուգել եմ համար 2-ին, որովհետև համար 2-ը ասեց, համար առաջինի ձայնի մեջ ինչ որ բան կա, ինքը կարմիր է, չէ, բայց ուղղակի նենց բանա, որ չի կարելի քննարկել, ինձ թվաց ինքը սև է եւ որոշչապով փորձում հասկանալ, որ շերիֆը ես եմ։ Դրա համար անմիջապես ստուգեցի համար 2-ին։ Դրանից հետո ստուգեցի համար 3-ին սև խաղացողը, դրա համար դրանից հետո անմիջապես ստուգեցի համար 10-ին, որը կարմիր խաղացող է։ Համար 10-ը կարմիր խաղացող է։ Հետևաբար, եթե համար 10-ը կարմիր խաղացող է, այստեղ մնում է մի տարբերակ։ Քանի որ համար 3-ը առաջարկեց ձեր տեխնացությունը համար 8, ես ակնհայտ եմ մտածել, որ կամ համար 9-ն է, համար 6-ը չեմ ուզում հավատամ, որ սև խաղացող է, կամ համար 4-ը, 9-ը 4։ Համար 6, համար 8, համար 10 ինձ թվում է կարմիր խաղացող։ Դասվարկյան, չգիտեմ, չեմ կարող ասել։ Համար 10-ը կարմիր խաղացող է, խաղում եք համար 10-ի հետ։ Շնորհակալություն, համար 1-ին խաղի համար, համար 1-ը հեռանում է մեզանից, եւ այսօրվա քննարկումը սկսում է համար 6-ը, խնդրեմ։ Շատ տարունակ եւ հետաքրքիր խաղ ստացվեց։ Եթե մենք համարենք, որ այն ինչ որ էստեղ ասվեց, մի վարկյան առաջ ճշմարտություն է, եթե համարենք այդպես, ապա համար 8-ը, համար 10-ը եւ ես կարմիր խաղացողներ ենք։ Ես այդպես եմ տեսնում, եթե դուք ստուգված եք համար 10-ը, եթե համար 8-ը այս խոսակցության ընթացքում ինձ համար դարավ արդեն կարմիր, ես իմջերոց ասելով 8-ը եւ 9-ը նկատի չունեի համար 8-ին, այսինքն դրված կանդիդատուրաների հետ էի համաձայն։ Համար 4 եւ համար 9 մնում են ինձ համար, համար 9-ը խնդրում եմ ընտրենք։ Ընդունված եմ։ Շնորհակալ։ Շնորհակալություն, համար 8 խնդրեմ։
շատ ուրախ եմ որ համար 10-ը ստուգելա, որովհետև ես էս խաղալու էի քո դեմ, որովհետև դու ասում ես շերիֆը ես եմ ստուգել եմ քեզ, դու կարմիր ես, ստուգել եմ իննին ինքը սևա, ուզում էի շատ իննը գնար, երեքին, որ բոլորի համար բացահայտ սև էր։ Համար 1-ի ինչ եմ հասկանում, որ հանեց համար 5-ին, համար 4-ը շերիֆավարի դրեց համար 5-ի թեկնածությունը։ Այսինքն դա դրվեց ընենց տոնով, երբ որ դուք առաջի ասում եք, ոչ վերջ խաղալու եմ այս մարդկանց հետ, երկրորդ անգամ ոչ այդ մարդու խոսալու եմ։ Գասվարդյան, հումոր էր դա, հումոր։ Հա, հումոր էր։ Համար 4-ը ստանում է առաջին մեկնածությունը։ Չեմ զարգացել այդքան։ Սենց ասեմ, Շուշանիկին էլ չեմ հավատում, ես հիմա դեռևս խաղում եմ համարին հետ։ Շնորհակալություն համար 8, համար 9-ը խնդրեմ։ Գիմիս ջան, մի բան ասեմ, ես կարմիր եմ, ես խաղացել եմ 3-ի դեմ, ասում եմ, առաջի կրոկ ինքը հավատացի, հետ չեմ հասկանում ինչի հանեցիք համար 5-ին, ես իրա խաղը չգիտեմ, բայց ամենայն դեպս այդ դա սկսվել է համար 4-ի նակատից։ Շատ հնարավոր է, որ ինքը գնացել է կարմիր, 5-ը ձեն գնա 5-ի դեմ ու 3-ի դեմ ձեն չգնա, չի կարող այդպես բան լինի։ Ընդունեք համար 4-ի տեխնացիոնը, որպեսզի գարանտի ռվնը այս խաղը շարունակվի, մենք պիտի հանենք համար 4-ին, որը որ իրականում հանել է համար 5-ին։ Ես կարմիր եմ, խաղում եմ Աննայի հետ, որովհետև այս խաղի միակ վապերվիխ կարմիրը, վավտարիխ միակ ճիշտ խաղացող մարդը այս խաղի այդ համար 8-ն է։ Դուք էլ եք սխալ խաղացեք իմի մեջ։ Դուք էլ եք սխալ խաղացել, որովհետև այն դրուկ երբ որ համար 3-ը կար, իմ կանդիդատուրան էլ դնումցուց է գայ որ դուք շերիֆ եք։ Համար 10 խնդրեմ։ Չեմ հավատում քեզ, Ռաֆ։ Որտե՞ս քեզ մի բան ասեմ, Գևոր կարասեք թե համար 4-ը միակ սև խաղացողն է, որտե՞ս դու անոն միակ անա դու ես սև։ Դու քյուակերը 3-ի դեմ, ճիշտ է։ 2-ով ճիշտ է, 2-ով։ 2 հատ սև կար, համար 8-ն է ստանում առաջին դակատությունը։ Համար 4-ը եւ համար 6-ը, 6-ին, բայց 6-ին դու հավատում ես Աննա։ Հիմա իննա գնու խաղից, 9-ը սև խաղացող։ Էժակ 8-ը գնա, համաձայն ես։ Ինչո՞ւ։ Մի հատ 4-ն է, ով է սևելի։ 10 վարկյան համար 10, գնաց համար 9-ը։ Շնորհակալություն։ Համար 4 խնդրեմ։ Լոգիկա լա, ասենք այդ բանը, պրոստը սպանում է, եթե մենք ուզում ենք խաղը շարունակվի, պետք է գնա համար 4-ը, որովհետև ինքը հանեց համար 5-ին։ Իսկ նախորդ կրոգերմովում ահանը, ինչի չեք հիշում էլ։ Հա, բախի չեք ուզում դուք գնաք, ինչ ուզում են մյուսը գնահով թեքնա, ինչ հանշանակում թեքնածություն դրել ա շերիֆ ավարի, կասկածել եմ դրել եմ, բոլորն էլ թեքնածություն դրել են, համար 9-ը պետք ա գնա, չենց ասեմ, համար 10, ես խաղում ես խաղում եմ ձեր է, հիմա, 3 հոգ են իմ համար, ստեղ մնացել, որոնցից որ հերթ, ինչ գիտեմ, ես ընդամենը մի կարմիր ունեմ, ես հանել եմ համար 9-ը, եթե խաղը չվերջացա, համար 6-ին որտեվ համար 6-ը սկսել է շատ սկոլսկի խաղալ։ 10 վարկյան։ Ես սև չեմ, ես սև չեմ, մոռացանք էդի, դուք ինչ, մոռացանք էդի, ես սև չեմ, հիմա համար 9-ն ա գնում, թող հետո գնա 8-ը, բայց հիմա համար 9-ն ա գնում, 8-ը գնա, թող գնա, շնորհակալություն։ Եվ այսպես 2 տեխնացիոն ունենք, համար 9-ը եւ համար 4-ը, կրկնում եմ, 9-ը եւ 4-ը։ Ո՞վ է կո, որ խաղը լքի համար 9-ը։ Շնորհակալություն, 1 ձայն։ Ո՞վ է կո, որ խաղը լքի համար 4-ը։ Շնորհակալություն, 4 ձայն։ Համար 4 դուք հավաքեցիք 4 ձայն եւ ունեք վերջին խոսքը իրավունք։ Չլուրջ իմաստը ո՞ն է ինձ հանելու։ Ասեք խաղ 5-ին հանելու համար 5-ը սեվա գնացել։ Ասեք ամբողջ խաղը մենք իրար հետ խաղում ենք համար 10 ու ասենք էս վերջի բանին որտեղ որ կարող է լինի 2 սեվ, հա՞։ Դուք խաղում եք ինձ, այսինքն ո՞ւմ եք խաղալու։ Համար 8-ին կասկածում եք, համար 9-ին կասկածում եք, ո՞ւմ եք խաղալու։ Միակ մարդում եք որ խաղում եք, դա ես եմ։ Հանեցիք ինձ։ Խաղացեք, ինչ ասեմ։ Ես չգիտեմ, որ էսի արդեն որերորդ անգամն է, ես ուղղակի զարմանում եմ կարմիր թիմի տրամաբանության վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Համար 4-ին խաղի համար։ Եվ մեզ մոտ գիշեր։ Այս գիշեր խաղում մնացած միակ սև խաղացողը խաղից հեռացրեց համար 10-ին։ Դոնն ու շերիֆը ոչ ոքի չստուգեցին, քանի որ արդեն խաղից դուրս էին։ Առավոտ։ Արավոտ, արավոտ, ոչ բարի։ Հարևանին համար 10։ Եթե որ երրորդը լաստուգված չէր, երկու հոգի իրադեմ ենք վերկում, դա 8-ին են, այդ կարմիր խաղացողներ են, դենց աստացվում։
մենց ստացում է սև խաղացող։ Կամ ես երկուսի մեջ, մեկը սև է, կաղղութը լինի։ Հավ, ինչու ես դու տենց համոզված, ինչից ես համոզված։ Բայթեմ դու ես սև գիտես, սյոցքիշ ինտուիցիանից ստիպում մատացեր, որ կաղղա դու սև լինես, անում դու կարմիր ես, չէ, դե չէ, չէ, ինչու ես ինձ տենց բան ասում, ես գնացող կարմիր եմ։ Տաս վերկյան։ Ահա, Շուշայն համար 6-ը կարմիր է խաղացել, ախր ես սև չի խաղացել, լավ, դու համոզված ես համար 8-ի մեջ։ Կան մարդիկ, այսինքն մենք մեծամասնություն ենք, ովքեր չեն հավատում համար 3-ին, որովհետև ես ձեզ հետ եմ, դուք ես ոնց որ տեսնում եմ, հավատում եք համար 3-ին, ինք ինչ որ բան ասեց, որը փոփոխեց ձեր մեջ ոչ որոշ բաներ, հա, դրա համար եկեք հիմա համար 2-ի տեխնացիոնը դրվաշի դրեք, համար 3-ին ենք անում, հա, մեր կարելի է ասել, որ այդ խոսակցությունից, որ ես տարա, շերիֆը ես եմ, համար 3-ը սև խաղացող։ Շնորհակալություն։ Համար 1, եւ այսպես ունենք 4 տեխնացու։ Գիտակեր, բառնակ դրանք են 8-ը, 9-ը, 3-ը եւ 4-ը։ Կրկնում եմ, 8, 9, 3, 4։ Ո՞վ է գողում, որ խաղը լքի համար 8-ը։ Շնորհակալություն։ Ոչ մի ձայն։ Ո՞վ է գողում, որ խաղը լքի համար 9-ը։ Շնորհակալություն։ 1 ձայն։ Ո՞վ է գողում, որ խաղը լքի համար 3-ը։ Շնորհակալություն։ 6 ձայն։ Եվ ո՞վ է գողում, որ խաղը լքի համար 4-ը, հետևաբար ոչ մի ձայն։ Համար 3, դուք հավաքեցիք 6 ձայն։ Դե հիմա մի համուր պետք է գրակենք համար առաջինին։ Համար առաջինին, իմ կարծիքով։ Դալշե մնում է նահագին մարդիկ կասկացելի այն ու ամենայնիվ ես գտնում եմ։ Այսքանը։ Շնորհակալություն։ Համար 3-ին խաղի համար, համար 3-ը լքում եմ ես։ Եվ մեզ մոտ գիշեր։ Այս գիշեր միակ սև խաղացողը խաղից հեռացրեց համար 1-ին, ով խաղի շերիֆն էր։ Դոնը խաղի մեջ չէր և բնականաբար ոչ մեկին չստուգեց։ Շերիֆը ստուգեց համար 10-ին և գտավ ոչ թե սև, այլ կարմիր խաղացող։ Առավոտ։ Բարի առավոտ։ Ուզեի ասել, սակայն իմ հարևան, համար 1, ձեզ հեռացրեցին խաղից։ Առաջին գիշեր ստուգել եմ համար 2-ին, որովհետև համար 2-ը ասեց, համար առաջինի ձայնի մեջ ինչ-որ բան կա, ինքը կարմիր է, չէ, բայց ուղղակի նենց բանա, որ չի կարելի քննարկել, ինձ թվաց ինքը սև է և որոշչապով փորձում հասկացնել, որ շերիֆը ես եմ, դրա համար անմիջապես ստուգեցի համար 2-ին։ Դրանից հետո ստուգեցի համար 3-ին սև խաղացող էր, դրանից հետո անմիջապես ստուգեցի համար 10-ին, որը կարմիր խաղացող է։ Համար 10-ը կարմիր խաղացող է։ Հետևաբար, եթե համար 10-ը կարմիր խաղացող է, այստեղ մնում է մի տարբերակ։ Քանի որ համար 3-ը առաջարկեց ձեր տեխնացությունը համար 8, ես ակնհայտ եմ մտածել, որ կամ համար 9-ն է, համար 6-ը չեմ ուզում հավատամ, որ սև խաղացող է, կամ համար 4-ը, 9-ը 4։ Համար 6, համար 8, համար 10 ինձ թվում է կարմիր խաղացող։ Տաս վարկյան։ Չգիտեմ, չեմ կարող ասել։ Համար 10-ը կարմիր խաղացող է, խաղում եք համար 10-ի հետ։ Շնորհակալություն։ Համար 1-ին խաղի համար, համար 1-ը հեռանում է մեզանից, և այսօրվա քննարկումը սկսում է համար 6-ը, խնդրեմ։ Շատ տարօրինակ և հետաքրքիր խաղ ստացվեց։ Եթե մենք համարենք, որ այն ինչ որ այստեղ ասվեց մի վարկյան առաջ ճշմարտություն է, եթե համարենք այդպես, ապա համար 8-ը, համար 10-ը և ես կարմիր խաղացողներ ենք, ես այդպես եմ տեսնում, եթե դուք ստուգված եք համար 10-ը, եթե համար 8-ը այս խոսակցության ընթացքում ինձ համար դառավ արդեն կարմիր, ես իմջերոց ասելով 8-ը և 9-ը նկատի չունեի համար 8-ին, այսինքն դրված կանդիդատուրաների հետ էի համաձայն, համար 4 և համար 9-ը մնում են ինձ համար, համար 9-ը խնդրում ենք։ Ընդունված եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, համար 8 խնդրեմ։
շատ ուրախ եմ որ համար 10-ը ստուգելա, որովհետև ես էս խաղալու էի քո դեմ, որովհետև դու ասում ես շերիֆը ես եմ, ստուգել եմ քեզ, դու կարմիր ես, ստուգել եմ իննին ինքը սևա, ուզում էի շատ իննը գնար, երեքին, որ բոլորի համար բացահայտ սև էր։ Համար 1-ի ինչ եմ հասկանում, որ հանեց համար 5-ին, համար 4-ը շերիֆավարի դրեց համար 5-ի թեկնածությունը։ Այսինքն դա դրվեց ընենց տոնով, երբ որ դուք առաջի, ասում եք, մինչև վերջ խաղալու եմ այս մարդկանց հետ, երկրորդ անգամ մինչև այդ մարդու խոսալու ես, ասում եք, հումոր էր դա, հումոր։ Հա, հումոր էր։ Համար 4-ը ստանում է առաջին նկատողությունը։ Չեմ զարգացել այդքան։ Սենց ասեմ, Շուշանիկին էլ չեմ հավատում, ես հիմա դեռևս խաղում եմ համար 9-ի հետ։ Շուշանիկ համար 8, համար 9-ը խնդրեմ։ Գիմիս ջան, մի բան ասեմ, ես կարմիր եմ, ես խաղացել եմ 3-ի դեմ, ասում եմ, առաջի կրոկ ինքը հավատացի, հետ չեմ հասկանում ինչի հանեցիք համար 5-ին, ես իրա խաղա չգիտեմ, բայց ամենայն դեպս այդ դա սկսվել է համար 4-ի նակատից։ Շատ հնարավոր է, որ ինքը գնացել է կարմիր, 5-ը ձեն գնա 5-ի դեմ ու 3-ի դեմ ձեն չգնա, չի կարողը տենց բան լինի։ Ընդունեք համար 4-ի տեխնացիոնը, որպեսզի գարանտի ռվնը այս խաղը շարունակվի, մենք պիտի հանենք համար 4-ին, որը որ իրականում հանել է համար 5-ին։ Ես կարմիր եմ, խաղում եմ Աննայի հետ, որովհետև այս խաղի միակ վապերվող կարմիրը, վավտարեղ միակ ճիշտ խաղացող մարդը այս խաղի այդ համար 8-ն է։ Դուք էլ եք սխալ խաղացեք իմիջ։ Դուք էլ եք սխալ խաղացել, որովհետև այն կրուկ, երբ որ համար 3-ը կար, իմ կանդիդատուրան է դնում ցույց տալ, որ դուք շերիֆ եք։ Համար 10 խնդրեմ։ Չեմ հավատում քեզ, Ռաֆ։ Որտե՞ս քեզ մի բան ասեմ, Գևոր, կասեմ, թե համար 4-ը միակ սև խաղացողն է, որտեղ դու ու Աննան միակ Աննա դու ես սև։ Դու քիվակել եք 3-ի դեմ, ճիշտ է։ Երկուսով ճիշտ է, երկուսով։ Երկու հատ սև կա։ Քեզ համար 8-ն է ստանում առաջին նկատողությունը։ Համար 4-ը եւ համար 6-ը, 6-ին, բայց 6-ին դու հավատում ես Աննա։ Հիմա իննա գնում խաղից, իննը սև խաղացող։ Այժմ 8-ը գնա, համաձայն ես։ Ինչո՞ւ։ Միա 4-ն ով է սևել։ 10 վարկյան համար 10, գնաց համար 9-ը։ Շնորհակալություն։ Համար 4 խնդրեմ։ Լոգիկա լա, ասենք այդ բանը, պրոստը սպանում են, եթե մենք ուզում ենք խաղը շարունակվի, պետք է գնա համար 4-ը, որովհետև ինքը հանեց համար 5-ին։ Իսկ նախորդ կրոգերում ով ու մահանը, ինչի չեք հիշում այդ։ Հա, բախի չեք ուզում դուք գնաք, ինչի ուզում են մյուսը գնաով թեքնա, ինչ անշանակում թեքնացություն դրել ա շերիֆ ավարի, կասկացել եմ դրել եմ, բոլորն էլ թեքնացություն դրել են, համար 9-ը պետք ա գնա, սենց ասեմ, համար 10, ես խաղում ես խաղում եմ ձեր է, հիմա, 3 հոգի են իմ համար, ստեղ մնացել, որոնցից որ հեռ, չգիտեմ, ես ընդամենը մի կարմիր ունեմ, ես հանել եմ համար 9-ը, եթե խաղը չվերջացա, համար 9-ը ստանում երկրորդ նկատողությունը, ես կանեի համար 6-ին, որտեղ համար 6-ը սկսել է շատ սկոլստի խաղալ։ 10 վարկյան։ Ես սև չեմ, մոռացանք է դուք ինչ, մոռացանք է, ես սև չեմ, հիմա համար 9-ն ա գնում, թող հետո գնա 8-ը, բայց հիմա համար 9-ն ա գնում, 8-ը գնա, թող գնա, շնորհակալություն։ Եվ այսպես երկու տեխնացիոն ունենք, համար 9-ը եւ համար 4-ը, կրկնում եմ, 9-ը եւ 4-ը։ Ո՞վ է գող, որ խաղը լքի համար 9-ը։ Շնորհակալություն, մեկ ձայն։ Ո՞վ է գող, որ խաղը լքի համար 4-ը։ Շնորհակալություն, 4 ձայն։ Համար 4, դուք հավաքեցիք 4 ձայն եւ ունեք վերջին խոսքի իրավունք։ Չլուրջ իմաստը ո՞ն է ինձ հանելու։ Ասեք, խաղ 5-ին հանելու համար 5-ը սև է գնացել։ Ասեք, ամբողջ խաղը մենք իրար հետ խաղում ենք, համար 10, ու ասենք էս վերջի բայն որտեղ որ կարող է լինի 2 սև, հա, դու կանում եք ինձ, այսինք ո՞ւմ եք խաղալու։ Համար 8-ին կասկածում եք, համար 9-ին կասկածում եք, ո՞ւմ եք խաղալու։ Միակ մարդու հետ որ խաղում եք, դա ես սևի։ Հանեցիք ինձ։ Խաղացեք, ինչ ասում։ Ես չգիտեմ, որ էսի արդեն որերորդ անգամն է, սուղակի զարմանում եմ կարմիր թիմի տրամաբանության վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Համար 4-ին խաղի համար։ Եվ մեզ մոտ գիշեր։ Այս գիշեր խաղում մնացած միակ սև խաղացողը խաղից հեռացրեց համար 10-ին։ Դոնն ու շերիֆը ոչ ոքի չստուգեցին, քանի որ արդեն խաղից դուրս էին։ Առավոտ։ Առավոտ, առավոտ, ոչ բարի։ Հարևան իմ համար 10։ Եթե որ երրորդը լաստուգված չէր, երկու հոգի իրադեմ ենք վերկում, դա 8-ին են, այդ կարմիր խաղացողներ են, դենց աստացվում։
մենց ստացվում է սև խաղացող։ Կամ այս երկուսի մեջ մեկը սևա, կաղութը լինի։ Հավ, ինչու ես դու տենց համոզված, ինչից ես համոզված, բայդեմ դու ես սև գիտես, սյոցքիշ ինտույիթյանից ստիպում մատացեր, որ կաղոտ դու սև լինես, անում դու կարմիր ես, չէ, դե չէ, չէ, ինչու ես ինձ տենց բան ասում, ես գնացող կարմիր եմ։ Տաս վերկյան։ Շուշայնքը համար վեցը կարմիր է խաղացել, ախար ես սև չի խաղացել, ռավ, դու համոզված ես համար ութի մեջ, ուրեմ դու ես սև, բտա ոս կարը համոզված մինել մեկ ու մեկի մեջ, եպ որ երեկ կատ ստուգված խաղացող կա։ Շնորհակալություն, համար 10 ձեր ժամանակը սպարվեց, դու կավա սև լինես։ Շնորհակալություն, համար 8, խնդրեմ։ Չեմ էլ կարող քննարկել իմ սևության հարցը, որովհետև այս ամբողջ խաղում ոչ մի ձև ես չեմ կարող, եթե ես առաջի օրվանից ասում համար 3-ը պետք է ստուգվի, սև խաղացողը ինքը, ու անվերջ կրկնել եմ դա։ Համար 4-ը փաստորեն գնաց սև, որովհետև չգիտեմ, 4-ի ու 5-ի մեջ եղել է մի հատ սև ամեն դեպքում, իմ համար ավելի համար 4-ն էր սև խաղացող։ Ես ընդունեք համար 9-ի թեկնածությունը, համար 9-ը կդնի 6-ինը, 6-ը դրեք իմը։ Եվ ես կլսեմ, ինչ չեմ կարծում, որ իմ հարցը պետք է քննարկվի ստեղ, ես ամենակարմիր խաղն եմ խաղացել։ Շնորհակալություն, համար 9-ը խնդրեմ։ Ընդունեք համար 6-ի թեկնածությունը։ Շուշ, ես կոտ եմ ընդդարգելու, ասում եմ դրա մասին, որովհետև համար 8-ը խաղացելա ամենակարմիր խաղը, եթե անգամ եմ, որ կրայշ կմ մսլի մտածեմ, որ ինքը սևա, թող կրի սենց խաղը, որովհետև ինքը առաջի կրուգ ասելա 3-ը թող ստուգվի, 4-ի դեմա խաղացե, որը որ իմ համար սևա, 4-ը հանելա 5-ին, որը իմ համար կարմիր է, այսքան ինքը հետո ինքը իմ հետ պնդում էր, որ գնա համար 4-ը ենկրիտիչկի կրուգ, ոչ թե իմ դեմա խաղացե, այսքան ինքը կարմիր է, իմ համար սև ստացվում ես դու շուշ, սյո սպասիբ։ Համար 6 խնդրեմ։ Ուշադիր լսեք, հիշեք մի հատ շատ ամփոփիչ խաղը, ես առաջինն եմ, որը կասկածեցի 3-ի վրա, ես առաջինն եմ, որը կասկածեցի 4-ի վրա, դուք առաջինն եք, որը իմ կասկածները ընդունեցիք որպես ճիշտ, եթե հիշում եք, որ 4-ին ես հենց այնպես չկասկածեցի, 3-ին ես կասկածեցի մինչև վերջ, եթե հիշում եք, եթե հիշում եք, այսինքն ինքը ինձ համար կարմիր խաղա խաղաց է, ճիշտ ես ասում, իմ համար սևը դու ես, որտեղ ես կարմիր խաղացող եմ, եթե մենք ստեղ երեկով ենք նստած, եւ եթե ես կարմիր եմ ու այս մարդը ինձ պատյուշկա է արել իմ ասելիքների ժամանակ, իմ խոդերի ժամանակ, ստացվում որ սևը դու ես Ռաֆո, համար 9-ը խնդրում եմ ընդունեք, ես դարձել կոդել, որտեղ եթե դու համար 8 շատ կարևոր փաստա, հիշես ամբողջ խաղը խոսալիքները, իմ խոսքը, ութից, այսինքն 3 համարից սկսած, երկուսին ես ասել եմ ակնհայտ կարմիր այս համար, հավատում եմ երրորդը, ճրորդը եւ այլն, կհասկանաս, որ ես կարմիր եմ։ Շնորհակալություն, համար 6, այստեղ համար ժամանակը սպարվեց, շնորհակալություն։ Եվ այսպես ունենք 2 թեկնածություն, համար 9 եւ համար 6, կրկնում եմ, 9, 6, ով է կո, որ խաղը լքի համար 9-ը, շնորհակալություն, 2 ձայն, եւ ով է կողմ, որ խաղը լքի համար 6-ը, հետեւաբար 1 ձայն, խաղը լքում է համար 9-ը, եւ ես շնորհավորում եմ, հաղթեցին կարմիրները։ Այս խաղում հաղթեցին կարմիրները, սակայն ոչ այնքան իրենց ուժը, որքան սևերի անկազմակերպ խաղի շնորհիվ, թեև կարմիրների թիմում կարելի է նշել Շուշանիկ Արևշատյանի խաղը, սևերն էին 3-ը, 5-ը, 9-ը։ Ասենք 9-ն ինձ կդ 9-ն իմ։ Я уже не могла об этом поделать, Митякина. Ինչեմ սխել վիրաչ, իրա դեմ չեմ խաղալ, դարագոյ, չտասին կրելու իմ աշտ։ Արտվում է նա, ով խաղից դուրս է։